Հանրապետության տարածքում տեղումների դադար է։ Մայիսի 30-ից 31-ը, հունիսի 1-ից 3-ը կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Այժմ ծանոթանանք մայիսի 30-ին մարզերում սպասվող եղանակին, եւ այսպես Շիրակում գիշերը սպասվում է 5-ից 10, ցերեկը 18-ից 23։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 5-ից 10, ցերեկը 18-ից 23։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 12-ից 15, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 5-ից 10, ցերեկը 18-ից 23։ Լոռիում գիշերը կդիտվի 5-ից 10, ցերեկային ժամերին 20-ից 25 աստիճան։ Տավուշում գիշերը սպասվում է 10-ից 14, ցերեկը 23-ից 28։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 5-ից 10, ցերեկային ժամերին 18-ից 23։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 12-ից 16, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 13-ից 16, ցերեկը 28-ից 31։ Արմավիրում գիշերը նույնպես 13-ից 16, ցերեկը 28-ից 31 աստիճան։ Վայոց ձորի լեռներում գիշերը սպասվում է 5-ից 10, ցերեկը 18-ից 23։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 13-ից 16, ցերեկային ժամերին 28-ից 31 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 13-ից 18, ցերեկը 30-ից 34։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 15, ցերեկը 24-ից 29 աստիճան տաքություն։ Արցախում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը 10-ից 18, ցերեկը 25-ից 34 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում մայիսի 30-ին կդիտվի 5-ից 35, մայրամուտը 20-ից 24 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 49 րոպե։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, գիշերը 14-ից 16, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 40%։ Արևածագը Երևանում մայիսի 30-ին կդիտվի 5-ից 35, մայրամուտը 20-ից 24 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 49 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, հետևեք առողջությանը և եղեք կարգապահ։